Եթե մեր ժողովուրդը ազատագրական պայքարի ելավ ազատագրեց Արցախը, ռուսներն էլ 1920 թվականին, 22 թվականին դիտավորյալ Արցախը թողել էին Ադրբեջանի կազմում, որպեսզի երբ պետք է ներ երկու հանրապետները կռվացնեն, ռուսական քաղաքականության դեմ են գնացել Արցախը ազատագրել, ուստի ռուսները պետք է ամեն կերպ անեն, որպեսզի այդ բանը եւ ի՞նչ է կատարվում, փաստորեն Արցախը վերադարձնում են Ադրբեջանի գիրկը, որպեսզի հետագայում նորից պետք է լինի կռվացնել եւ կռվացնեն։ Ռուսների միջոցով է դարձում ասես հիմա։ Դա անում են ռուսները։ Ում միջոցով? Հայաստանի ղեկավարների միջոցով։ Միջոցը Հայաստանի իշխանություններն են, որոնք չեն ձերբազատվել սովետական մտածողությունից, սովետական քաղաքականից։ Հարցրեք ցանկացած մեր քաղաքական ուժի, թող թեկուզ մեկը հայտարարի ասի նոյեմբերի 9-ի թուղթը չպետք գրվել։ Կամ գրվել է ռուսը երաշխավորական, թող կետերը պահեն։ Այնտեղ հստակ գրած է, որ գերիների անվերապահ, առանց անպայման վերադարձ։ Հիմա պայմաններ են գցում, չգիտեմ ինչ տվեք, քարտեզ տվեք, կամ ռուսները խոսք են տվել մեզ վերադարձնել մեր այնտեղ 7-րդ կետով տեղահանվածներն ու փախստականները պետք է վերադառնան իրենց հայրենի։ Ինչու չեն վերադարձնում։ Եթե ռուսները իրենց քաղաքականության մեջ անկեղծ էին, ապա ինչու Ֆրանսիային և Ամերիկային դուրս թողեց, եթե նրանք խաղաղություն են ուզում, կարգավորում են ուզում, նրանք 3 հոգով երաշխավոր էին կանգնել, եթե այսօր մենակ այնտեղ ռուսն է, պարզ նշանակով իրանք են կազմակերպել, իրանք են այդ ամեն ինչ արել, և մեր երազանքները ռուսի պոչից բռնած ինչ որտեղ հասնել չի իրականանալու, ժողով չի իրականանալու։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունից փաստացի փախստական։ Լավ, երկու խոսք էլ այդ մասին ասեմ, մեր հարցերի հիմնական, մեր այս տարվա ընթացքում մենք 4 հիմնական խնդիր ունենք։ Անտեղ վերադարձն է Հադրութ, մեզ պետք է վերադարձնեն Հադրութ, և մեզ տան միջազգային գարանտիաներ այնտեղ ապրելու և ճանաչեն Արցախի Հանրապետությունը։ Էս է միակ Հայաստանի ու Արցախի գոյության, հայ ազգի գոյության միակ պայմանը էս է։ Առաջին հարցը այդ է, որ պահանջում ենք մենք, երկրորդը այդ հարցի լուսմանը օգնելով փախստականի կարգավիճակն է միջազգային, որ մեզ չեն տալիս։ Ինչու չեն տալիս? Հայաստանի ու Արցախի իշխանությունները պետք է տան, չեն տալիս, քանի որ ռուսը չի թողում, ռուսը ասում է, այս տեղ պրոբլեմ չկա, դու փախստական չեք, ու մեզ չեն տալիս այդ կարգը, եթե նույն են տխրահրճակ են սև թուղթը նոյեմբերի 9-ի թուղթի մեջ գրված է, որ մենք պետք է նոյեմբերի 7-ին պետք է վերադառնանք, պետք է վերադառնան ովքեր փախստականներն ու բռնի տեղահանված, բայց մեզ այդ կարգավիճակը չեն տալիս, ասիկա վաղը Ալիևը ասելու է, դուք ոչ փախստական եք, ոչ բռնի տեղահանված, ասել էլ է մի անգամ արդեն, մի քանի անգամ իր ելույթին ասել, դուք Հայաստանի քաղաքացի եք, որ ժամանակավոր ապրում եք այնտեղ, մեր իշխանությունները չեն տալիս մեզ այդ փախստականի կարգավիճակը, որպեսզի հիմք լինի մեզ այնտեղ վերադառնալու։ Երրորդ կետը, որ մենք պահանջում ենք մեզ բնակարաններով ապահովելու, ընդ որում մենք ցամեր ցանկությունը այն է, որ բնակարանները կառուցվեն մի տեղում բոլոր փախստականները, որ մեր համայնքային ինքնությունը չկորի, այնտեղ մենք կպատրաստենք և հետագայում հետ կվերցնենք Հադրութը կռվով։ Ես ներողություն, որ մեկ-մեկ ասում եմ Հադրութ, ես հասկանում եմ Քաշաթաղից մինչև Արաքս բոլորը, էլի Քաշաթաղը, Շարվաճառը, Շուշին բոլորը, էլի կարճ Հադրութ եմ ասում, կապ չունի, ինձ համար տարբերություն չկա, ես Հադրութից եմ, բայց պրոբլեմները մեր ընդհանուրը մենք ընդհանուր ենք։ Հիմա երրորդ և չորրորդ կետը, որ ամենացավալին է, սոցիալական նպաստներն են, առաջի տարին եկանք տվեցին ասենք 30,000 բնակ վարձի համար, 68,000 մի շնչին տվեցին, հիմա այդ սա կտրեն սարքել 25,000, Երևանի ճանքի պայմանը ով չի պատկերացնում, այդ 25,000-ից հնարավոր է արդյոք ճանք ապահովել, տուն վարձել, տան վարձ տալ, այն ժողովուրդը, որ են նախկին տվածներից մեկ էլ իրանց հետ բերած մի քիչ խնայողով յոլա են գնացել, մեր կառավարությունը գնա, որ դա լավ է, այսինքն այս մարդիկ պետք է հազիվ գոյություն ունենան, չպետք է մտածի իր ապագային, մարդիկ կան երեխաներ դեռ դպրոցում սովորեն, ապագա պետք ունենան, այսինքն անմարդկային կարճ անմարդկային վերաբերմունք է այս հարցով։ Ուրեմն այս է մեր չորս պահանջը, վերադարձ Հադրութ, վերադարձ Քաշաթաղ, վերադարձ Շուշի, վերադարձ 1904 թվականի հրադադարով կնքված Արցախի Հանրապետության սահմաններին,
ասած մի հատ ծանոթ ունեմ, ասում է շատ ներողություն, ասում է ինչպես լավ չասենք այդ բառը, ինքը ուրիշ բա, ինչպես ղալատանելով տվել են, թոնեցը ղալատանելով հետ բերեն։ Հիմա վերադարձ եւ այդ ընթացքում ես պետք է տամ փախստականի կարգավիճակ, քան ասում է չենք փող չունենք, փող չունենք տալու, չեք կարող ճարեք փախստականի կարգավիճակին մակիս փող ուզեք, Նիկոլ Փաշինյանը իր բերանով Մաքի են վերջի շրջանավարտ, որ գնաց էստեղից ղեկավարին, շորկի շարպի շամբիով ու խսկով, ինքը իր բերանով ասալ, ափսոս, որ դուք չեք կարող Ղարաբաղի տեղահանվածներին օգնել, քանի որ Ղարաբաղի տեղահանվածները միջազգային կարգավիճակ չունեն, բայց եթե դուք կարող եք տալ, ինչի՞ չեք տալիս, Հայաստանի կառավարությունը լրիվ իրավունք ունի, ասում են դուք գտնում եք ձեր ցեղակիցը, չեմ հասկանում, Ալիևը ինչպես այն իր Ֆիզուլուեցուն, Աղդամեսուն տվել փախստականի կարգավիճակ իր տարածքում, դրան էլ դա սարքել իր համար կոզր արտասահմանցի, որ իրավունք ունենա իր հայրենիքը վերականգնելու, բայց մենք չենք ուզում, նորից եմ ասում, նոր ռուսի թաթնա, չի թողում, ասում ես որ այստեղ եմ, ինչ պրոբլեմ, մերոնք էլ վախում են, այդ վախը մեզ տանելու ամենակ գերեզման ժողովուրդ, խնդրում եմ ես հաշվի առեք։ Լևոն Հայրյան հիմնականում Արցախի տեղահանված շրջաններից փաստացի փախստական, իսկ այնպես մենք ունենք նաև հասարակական կազմակերպություն հանրահադրութի, որին նախագահն եմ, որին ցանկացած ժամանակ ձեր հուզող հարցերով կարող եք դիմել։